Բարև բոլորին։ Սկսվում ենք օրվա վլոգը, սկսում ենք օրվա վլոգը։ 3 օր չեմ նկարել, որովհետև ինձ թվում էր արդեն շատ էր իրար հետևից նկարելը, կարող է ձեզ անհետաքրքիր դառնալ։ Ու համ էլ դիտումներից էր երևում։ Սկզբի վլոգներն ավելի ակտիվ էիք դիտում, հերթականությամբ սկսում էիք ավելի ոչ ակտիվ դիտել։ Այդ նշանակում է հոգնել եք։ Դրա համար 3 օր չնկարեցի։ Իմիջիայլոց գրեք մեկնաբանությունների դաշտում, շարունակեմ մեկօրյա վլոգ նկարել, թե ուրիշ ֆորմատով նկարեմ, որպեսզի համ ձեզ հետաքրքիր լինի, որովհետև եթե ձեզ հետաքրքիր չի, անիմաստ նկարելու կարիք չկա։ Մի խոսքով, հիմա օրը սկսվել է մեր այսպես։ Արթնացա, գնացի արագ մի հատ պոչտա եկա, որովհետև հավես բաներ ունեի, աչքերս փակ sense գնացել եմ, եկել եմ, էլի։ Երեխեքն արթնացել են հենց նոր։ Էդոս խաղում է Call of Duty։ Ինքը 8-ին է արթնացել, ինքը միշտ շուտ արթնանում։ Սուրճ խմեցինք, սուրճի համը հեչ դուրս չի գալիս։ Սենց մի տեսակ ճաշի համ եմ առնում այս սուրճի, հա, այս սուրճը։ Չգիտեմ արդեն ինչ սուրճ խմենք։ Չի դուրս գալիս։ Սիրում եմ սև սուրճ խմելու բանը էլի ընթացքը, բայց պիտի համով լինի։ Ռետք է լինում, որ հենց սև սուրճի համ է գալիս։ Հիմա ինչ համ ասես սուրճից առնում եմ։ Ա տենց։ Այսօր կարող է զակատ անեմ։ Պետք է էլի դուրս գամ։ Դուրս գամ գնամ։ Չնայած հələ շուտ է դուրս գալու համար, հələ բանկաները պետք է լվանամ, հələ պամիդորները պետք է լվանամ, կարող է այսօր սաղ լվանամ, վաղը փակեմ, էլի, так что հələ ещё не суть։ Գնամ, թե չէ։ Հա։ Գնամ հաց սարքեմ, այսօր սարքեմ հաճարով, գառան մսով փլավ։ Ստաց իմ հատ նայեք։ Նորին, հիմա նույն չէ, մեզ էլ փուչիկներ են բլոկով վերցրել։ Սենց գույնի փուչիկ ես չեմ տեսել։ Ամբողջ կյանքս սենց պաստելային երանգի փուչիկներ չէի տեսել, տեսեք։ Էս ամբողջ գույները պաստելային, այն դու էլ չէի տեսել, չէ՞։ Պաստելն է տնամ վերջն է։ Ես չէի, ուղղակի չի ես ստացվել, որ առնենք էլի, այս սենց։ Նայ շատ է սիրուն փուչիկ, ես ինձ թվում է մի ամբողջ տարի մեզ հերիք կանի։ Էլ փուչիկ չենք առնի։ Չէ, ատի։ Չէ, ատի ջան։ Գնանք հաց սարքենք։ Հիմա երեխեք ջան եկա, որ սարքեմ հաճարով փլավը։ Ինչ ա պետք մեզ հաճարով փլավի համար։ Հաճար։ Հա։ Այս հարկավոր է հաճար։ Եվ մի հատ էս մասը մաքրել, և գազը նույնպես պետք է մաքրել։ Բայց գազը կմաքրենք ճաշը սարքելուց հետո, հատուկ նյութով, դա պետք է դրվի դարակը։ Երեխեք, նրանց համար չունեմ, էս երկու օրը անընդհատ քնում եմ։ Չնայած ես միշտ ես որ նայում եմ իմ վլոգները, սա վլոգների մեջ նույն բանն եմ ասում, վախ, ոնց եմ քնել ուզում։ Ուրեմն, նախ մեկը փակենք այս ֆիլմը, որպեսզի այս կատաստրոֆիկ աննորմալ ձայները չլսենք, որպեսզի Как же хорошо։ Որտեղ ես տանեմ չեմ կարող, ես կրակոցների ձայնը։ Վերցնում ենք հաճար։ Ես նայում եմ, տեսնենք մաքուր հաճար է արդյոք, թե ոչ։ Հիմա մաքուր է, գիտեք, երեխեք են նայում։ Դες շատ ասոբը լվալու կարիք չունեմ։ Այդտեղ մաքուր ջուր ա լցրել երեկ նայա, որպեսզի ես մաքուր ջուրը չթափեմ, այդ ջրի մեջ է կլվամ հաճարը։ Հա, բա։ Դու եք ոնց ա քունը ստանում։ Սենց ինչ-որ սենց ինչ-որ անիլաջ ինչ-որ ֆորմ է։ Հաճարի մեջ ամենաշատը, որ վատ լինում է, չէ, կեղտոտ հաճարը։ Էդի քարն է, երեխեք, ահավոր ա, որ քար ա լինում։ Լավ պետք է մաքրեք, որ քար չընկնի, թե չէ դա ամենազզվելի բանն ա հաճարների ու առհասարակ ձավարեղենի մեջ, երբ որ քար կա, յախ կա։ Հիմա տեսնենք, քանի բաժակ կլինի այստեղ։ Ահա։ Անցած անգամ այնքան ջուր եկավ երեխեքին։ Դու ես իրեցիր հաճար փլավը։ Այն սկսվեց разборчивый, չեմ, այդան разборчивին նայում եկե եկուսին։ Սա հանեն թուղթ ուտեն էլի, հա։ Բաժակ ու կես, հա։ Մեծ բաժակ ու կես էլի։ Մի կես կիլո հաճար եմ։ Ոյ, չգիտեմ, ես ինչ բժժած եմ, եղանակից է երևի։ Մաքրեմ։ Խոսանք, ինչից խոսանք, ասեք թե նա, ինչից կարելի է խոսալ։ Ստար տեսնես դպրոցը ոնց կլինի երեխեքի մոտ։ Չգիտեմ, Անյա 10-րդ դասարան ա, ոսպեջի։ Դե նա շոերը եղավ, իրանց մոտ հարցնում էիք, ասում էիք Շուշան ջան, բան արա, շորեր դիր իրանց, իրանք բան են, ֆորմա են հագնում ախար ասի է, ես վիդեոյի մեջ չեք լսել, իրանց շորեր մենք չենք առնում էլի, իրանք ֆորմա են, առնում ենք պրինցիպի, էդի ջինս մինս պետք է առնենք էլի, մենակ սև ջինս, ու վсё, այնտեղ էլ ուրիշ բան չկա, ստի ստորի տեսնես նորից դասատունով առնելու, նորից դասարան է էլի, փոխում արդեն, ось ինչ կեղտոտ հաճար էր, չեմ հիշում որ ֆիրմային էր, դե էժան ա, դրա համար տենց կեղտոտ ա, մենակ Մարանիկի հաճարն ա մաքրել, նո մենակ շատ ա թանկ։ Երեխեք, խոսում եմ, որ չքնեմ, դուք գիտեք ինչի եմ խոսում։ Թե չէ, ես կքնեմ։ Ան, ինչ ես նայում։ Հետաքրքիր է հարցնում, ինչ ես նայում։ Օ, երեխեք, քնա։ Գնամ քնեմ։ Գնամ քնեմ, թող իրանք էլ բարև ձեզ։ Դուք ում սյունեկն եք, դուք իմ աղջիկն եք։ Խելոք նստի հաճար մաքրեմ էլ, որ ինձ չուտես։ Ողջի, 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 ով է ողջի։ Ո՞վ թռավ, всё, գնացի։ Լվալու եմ հաճարի հետ, երեխեք ջան։ Այ, Google-ս երեկ նոր բաց բաղնիքի մեջ վաննայի մեջ, դե վաննա ենք դրել, ես ձեզ ցույց չեմ տվել։ Չեմ ուզում ցույց տալ, մինչև սիրո սարքած չլինի։ Մտավ լողացավ վերջում։ Չէ, քեզ դե չի կարելի։ Ոյ, Անետ ջան, ես ինչ շոկ ա։ Non, rien de rien։ Всё, լավ, մաքրում կամ էլ։ Всё։ Հա, այստեղ նայ։ Всё, երեխեք ջան, մաքրեցին, լվամ։ Ահա որ փոշոտ, ահա որ կեղտոտ ա, աղ են ակցել, նայում այդ բաներին։ Եթե չէ, այնի վերցրա դուր թող պապանով կար, որդի բանի համար։ Անեցի։ Շատ հարմար է։ Էդի քոնն է։ Չէ, չէ։ Ու կասես, հա, որ դա է։ Ահա։ Այնց կեղտոտ ա։ Պատկերացնի ահա որ։ Գույնը էլ է։ Օ։ Պետք է այնքան լվանալ, մինչև գույնը բացվի, էլի։ Չեմ իմանում հաճարը ոնց է աճում, բրինձի նման, բրինձի նման, այդի չգիտեմ։ Դե կարելի է նայել։ Հետաքրքիր է, հաճարը չեմ իմանում ոնց է։ Արա, նշանակության է։ Վայ, վաղուց մեկ է պերլովկա չեմ առել։ Շատ, երկու անգամ եմ առել, Յանի նենե շերի, որ շատ եմ առել։ Բայց շատ համով է պերլովկայով ճաշը լինում։ Կարելի է հիշել ու առնել։ Բացվեց արդեն գույնը։ Հիմա բանն ենք անում, ժայտ ենք անում սոխը։ Գալու և այդպես։ Սարքում ենք համեմատություն։ Այս անգամ արդեն նորմալ արեցի։ Նայեք, սոխն ինչ լավ կարմրել է, յուղիկները հալեցրել, հիմա լցնում ենք հաճարը։ Անահիտս ինձ ամբողջությամբ օգնում է տանը ամեն հարցում։ Հիմա տեսեք, հանեցի լվացքը, ես ինքը տանը փռում է։ Հետո ասենք, որս հասցնեց, էլի։ Հիմա նորից եմ լվացք գցում, երեխեք ջան, ինչն է շատ մեր տունը լվացքը։ Ման արդեն էս լվացքի ձեռքը։ Չէ, էդի լավ է, ասես, հասել է։ Մարդ էս լվացքի ձեռքը արդեն խանգարվում է, լուրջ եմ ասում։ Դե դա ինչ անես։ Ամես էլի ասում եմ, տենաս էսի ինչ աստե։ Էսի ինչ է։ Google-ի կերն է։ Եկել են դատարկեն մեր կանալիզացիան։ Չգիտեմ կկարողանամ արդյոք նկարել ձեզ ինչ որ հատված։ Կարծում եմ չէ, բայց դե իմանաք։ Դատարկելու պրոցեսը վայրկենական է տևում։ Արժեքը տատանվում է նայած հա, ծառայություններ մատուցող ընկերություններ 20,000-ից մինչև 40,000 մեկ անգամ դատարկելու։ Ամսվա մեկ երկու, երկու ամիսը մեկ անում ենք։ Էսի մեր շինաղբն է, որը պետք է գան տանեն, հապեն։ Չեմ կարող էլ նկարել, մարդկանց չտեսնեք։ Մի խոսքով սենց շլանգը գալիս է, մտնում այդ բանի մեջ, լյուկի մեջ ու քաշում է մեքենան։ Այ սենց մեքենա է, տեսեք։ Մի խոսքով այդպես։ Իմիջիայլոց 2-3 օրա երեխեքը շատ հետաքրքիր բան են պատրաստել, անընդհատ պետքա ձեզ համար նկարեմ, իրանք էլ են ուզում, ես էլ եմ շատ ուզում, հա ժամանակ չի լինում։ Հիմա երեխեքը իրանք էսի պետքա, էս էլ է մեջը մտնում։ Հիմա ես ձեզ կբա, հա, մեջինն է։ Ձեզ հիմա երեխեքը հիմա ձեզ կբացատրեն, իրանք ինչեր են պատրաստել։ Նոյա դուրս էր եկել, տեսար, Նոյա գնացել հորը նայել է այդ կակաշկեքի, ասում է հոտը քթիցս դուրս չի գալիս, անտանելի հոտ է գալիս։ Հիմա Նոյն է առաջինը ցույց տալիս, էս դուխին էլ է պետք հատուկ, հա Նոյ։ Հա? Դուխին էլ է պետք։ Տարօրինակ է, ինքը ստեղ ա մտել, հիմա ուզում եմ հասկանամ ինչ է։ Ինչ ա էս, ինձ կարաս բացատրես։ Ես ինչ պետք է։ Ինչ ա? Խանութ։ Ա, օքեյ, հիմա դրսից, հա? Տուկ-տուկ տամ։ Օ, բարև ձեզ։ Ա, պետք է առևտուր անել։ Այսի փողն ա։ Ինձ կտաք մի հատ չիպս։ Ա, Նոյեն լավ կեքից ա 90-ականների։ Նոյենը բուդկա ա, ջոգիկ։ Սդաչի էլ ունես։ Դուք սիգարետ վաճառում եք։ Դա չունեմ, 100,000։ 100,000։ Նայեք ինչ հարմար խանութ ա, 1 դոլար տալիս ես, 100 դոլար սդաչի են տալիս։ Դուք տակ չեք տալիս, չէ՞, ոնց որ երբեք։ Շատ հաճելի ա։ Իսկ ձեր խանութը քանից ինձ ա բացվում։ Էլ ինչ ենք առնում, լավ դե ես քանի որ հարուստ եմ, ինձ սաղ ձեր ապրանքները տվեք։ Հա։ Ահա։ Հավես չկա տեղավորելու։ Ահա, լավ, դե պատկերացուցինք, տվեցինք։ Всё, էս խանութն էր, всё, հաջող։ Անցանք հաջորդը Անահիտինը։ Մալբորո հիմա։ Դուք կարող ես Մալբորո ունենաք մի հատ։ Հա, պահեստում ա, հեսա բերեմ։ Պահեստում։ Պահեստում ա։ Հա, տեսեք ինքը համ փողը տալիս է, որ առնեմ իրա, հասկացար։ Շատ հարմար խանութ ա։ Հա, ան, խնդրեմ։ Օպալաս։ Ան, խանութը փակվեց։ Հիմա անցանք Անահիտի գլուխգործոցին։ Հիմա կխնդրեմ բացատրի Անահիտը, թե իրանը ինչ ա։ Նկարելու ուտել։ Ա, չէ, տղա ջան, դու գնար քո բուտկեն նկարել։ Դավայ, Անջիկ ջան։ Ստե փողը դիր։ Ահա։ Մաման ասում է, այս ինչ է։ Չի ասում, ինչ փողը դիր։ Ահա։ Ստե հիմա պետք է պոզաներ անես։ Առաջին, հենց ասեմ առաջին պոզան արա, առաջին պոզան ես անում ու պրոստը նայում ես այս կետին։ Հա, ես նկարում եմ։ Էս ես աչքից չէի նկարում, մի րոպե էլը։ Հա, նկարում էի։ Հիմա ես պետք է այդ կետին նայեմ։ Ահա, ահա, նայում եմ։ Ա, ընդունում եմ, մի րոպե։ Պոզա եմ ընդունում։ Դե դու, հա? Շա, հիմա թող այնից մնա, ես նկարում եմ։ Մամենտալնի է իրավա։ Նայեք։ Մե։ Մե։ Էդո, այ Էդո։ Մամա ջան, ընկա գետինները, նայ Անահիտ ինչ ա սարքել։ Խնդրում եմ, ուշքս կետա։ Էսի հեսա նայում եմ։ Նայ, բանը, ֆոտոյի տեղը գալիս ես, նայում ես ստեղ մեջը, պոզա ես ընդունում Ու մի տարի հետո նկարը, մի տարի հետո նկարը տալիս են։ Անգամ եմ նկարում, որ արագ լինի։ Ախպերդ ասում է, կարամ գիշերը վաննա ընդունեմ, նա չիլի, նա ռասլաբոն է։ Մի արա։ Հիմա նայենք, տեսնենք ինչ է ստացվել։ Մյուս պոզան։ Давай։ Ընտրում ենք մյուս պոզան։ Ասեք։ Ընտրում ենք հաջորդ պոզան։ Ես քեզ նման չեմ նկարում։ Նայում ես։ Հա։ Всё, հիմա տեսնենք ոնց ա եղել։ Տեսնես, վայ։ Շատ լավ է։ Ինչ հավես է։ Ես շատ ուրախացի։ Նայեք, ինչ հավես է եղել։ Եթե ինչ արժեր էսի։ Մի խնդա։ Այ, այս ինչ պուճուր է, ո՞ն մկրոտը։ Որտեղից էս մկրոտը։ Պապա, դու չես գալիս նկարվես։ Ինչի՞։ Լավ, նայ։ Նայ, ինձ նկարել է։ Հա, քանի՞ս է։ Հիմա պապան էլ ա գալիս նկարվի։ Ահա։ Այդ տղան դեպին այսեն վերևից ակին։ Մի հատ դեմ գարա, մի հատ։ Հետո կգաս, ինչ հորիզոն ես։ Հիմա գալիս է բանանի։ Հաճարով փլավ եմ սարքել։ Նե։ Всё, ուտում ենք։ Գնացինք դուրս, առևտրեցինք, սուրուն ենք, էդոն էլի քեֆ անելու, ես իմ գործերով։ Ուրա էդոս, հենա, կյանք, առևտուր երեխեք ջան, բժնի, ջերմուկ, սիրած լիմոնադները, вообще սովետի մարդիկ շատ սիրում են պերսիկ, ու մենք էլ պերսիկ։ Վայ, ես էլ գիտեմ նատախտարի եմ առել։ Հա, էս ամենահամով շոկոլադներից, որ պեչենի, վաֆլի։ Վաֆլիներից Էդոյի ամենասիրած խմորեղենը տակ-տակ հենց նոր են թխել։ Չիպս, պանիր, խառը կանաչի չառա։ Նայեք, երեխեք, վարունգ, սոխ, էսի չկար տանը, էլի։ Լավաշ, ու մենք եկեք գնանք, ես ձեզ բբնցից տամ, Անահիտը մի հատ կոֆե կդնի ինձ ու իրա պապային, մենք էլ կգնանք կոֆե կխմենք, ես էսի ձեզ ցույց կտամ։ Ատենց։ Էս երեխեքինն ա։ Stranger Things-ի չուպա-չուպսեր։ Էսի կարողանում ենք պատվիրել մենակ ՎԲ-ից։ Գուցե Սասում կա, չգիտեմ, բայց Netflix-ի Stranger Things-ի չուպա-չուպսը 1200, ինչքան են։ Հավասար պիտի կիսեն, 10 հատ ա մեջ են։ Սոխի շիճուկ մազերի համար։ Էս բանը, в общем, էս արդեն կոսմետիկա երեխեք ջան, հետաքրքիր չի ձեզ։ Տենց։ Հավասար Հավասար կիսենք նույն գույներով։ Վրի գրածներն եմ ասում։ Էսի կոդ կրասին ա, էսի ռազուն ա։ Էսի վեկտան ա։ Նա, նա, նա։ Հա, ինչ։ Հավասար կիսեր երան չոտքի։ Վայ։ Չէ, ինքը պետք է ինչ-որ բան անի։ Հավասար չի։ Իա։ Հավասար էր։ Լավ էր։ Սուրճ խմեցինք։ Եկել եմ մամայի մոտ։ Խմել է։ Բարև ձեզ, ասա։ Ես շատ համով ու շունիկ ունեմ սիրուն քիթիկ, չի սիրում իրան նկարել։ Երեխեք ջան, լույսերը նորից տարան, ու սենց մութ-մութ նստած ենք մենք։ Բերում եմ, սաղ, սաղ բերում եմ։ Էն, այլա։ Հեն նկարը, որ երկրորդ Շուշուն սկզբից վիդեո արեց, հետո նկար սրա երկրորդը։ Արախ կար ձեռներս, կարող է հիշես։ Չէ, ուժ բան է, ինչ որ բնա։ Չեմ հիշում, բայց ինչ է։ Ես ուզում եմ երրորդն էլ ունենանք, էլի, որ բերեմ։ Հա։ Կարող է էսի բռնել ձեռը երրորդը, քանի մուչինք է, մի հատ այդ ֆոտոն անենք։ Հա։ Երրորդը, всё, բող Մի հատ էսի վերցնա, էլի։ Քե, քե, քե։ Տղեկը հացի են նստել։ Ես էլ զակատս անեմ, երեխեք ջան։ Երեխեք, ուրեմն գնում եմ մի հատ նորից խանութ, կապահացու առնեմ։ Է, գրշկա առնեմ, փշացել եմ։ Ինչ ա տղա ջաները սրան։ Գնում եմ գրշկա առնեմ։ Խելռել եմ, մեղա է ասում։ Ջան։ Ինչ ո։ Բարև։ Այսօր քանի անգամ եք ինձ բարևել։ Տեսեք, ժողովուրդ ջան, պամիդորները լավ լվանում եմ, հետո եռման ջրով այսպես թողնում եմ, որ մի քիչ մնա, որ պլոկվի հեշտությամբ, ու հետո դասավորելու եմ բանկաների մեջ, հա, քիփ-քիփ, վրան աղ եմ լցնելու ու ծիծակ եմ դնելու կծում, ու դնելու եմ ստերիլիզացիայի 30 րոպե, ու զակատ եմ անելու առանց ջուր, իդեալական ա լինում ուղղակի։ Էդոս էկլեր ուզեց։ Դրսում մի զակատը արդեն փակել եմ, մյուս կեսն էլ եռում ա վրան։ Եկել եմ այստեղ էկլեր եմ դնում վրան, խմորն եմ հիմա սարքում, էփովի կրեմը։ Այստեղ հարմիրի յուղ ա, մի բաժակ բան, ջուր, մի բթուն աղ։ Հեսա մի բաժակ էլ աղի կանեմ, արագ խառնեմ, որ պատրաստ է։ Ինձ եռը կլցնեմ, էլի, երեխեք ջան։ Ոյ, գնացել են խանութը ալյուն բերեն։ Ինչ բաժակով որ ջուրն եք անում, այդ բաժակով ալյուն եք անում, էլի, հասկացա՞ք։ Սա այնքան ալյուն է պահեմ կրեմի համար։ Всё, երեխեք ջան, խմորը պատրաստ է էկլերի, հիմա այս երկրորդ կեսն էլ զակատ եմ անում։ Всё։ Սրան բան։ Եվ պտտում ենք նանի վրա։ Ու վերջ։ Այս ձմեռվա հրաշքը պատրաստ է, ամբողջ ձմեռ վայելում ենք այս հրաշքը։ Հետո բացում ենք, բլենդերով խփում ենք ու աշխարհը ամենահամովն է լինում։ Էսի ձմեռվա, ասենց ասեմ, Էդոյի պահմիլության է։ Բայց մի հատ բան ցույց տամ, նայեք, վրիպել եմ էս մի բանկայի մեջ, այնքան քիչ բան եմ ունեցել, պամիդոր, նայեք, էս մեկ քիչ եղել։ Մեկ էս ասենց եղել, վրիպել եմ, ինձ թվացել է, թե խիտ լցրած է, սա պետք է շատ խիտ լցնել, էլի, որտեղ պամիդորը փոքրանում է, բնականաբար։ Всё, գնա մնաս, մի հատ դուք նայեք, էս ինչ եղանակ։ Էս ինչ է։ Աննորմալ։ Всё, եկա հիմա այստեղ խմորը արդեն պատրաստ է, անում ենք 5 հատ ձուն։ Հերթում ենք անում, էլ երեխեք կարող է 4 հատ անի։ Խմորի պետք է բանին նայեք, էլի, կոնսիստենցիան։ Էսի արդեն միացնեմ։ Դուխովկան տաքանա։ Պետք է լավ տաքանի դուխովկան։ Լավ էսի։ 200 տաքացնում եմ, 220 էսին է։ Так, հիմա կարող պատարակաղով անեք, в принципе, բանը, հաւկիթը որ վրեն կոտրեք էլ, երեխեք ջան, կարակ անեք միքսերով։ Հասկացա՞ք։ Արդեն ում ոնց հարմար է։ Ես հատ-հատ ենք ավելացնում, որպեսզի հասկանանք էլ այս կոնսիստենցիայի անենք անում։ Եթե Եթե ուզում եք սիրուն էկլերներ լինի, կարակ անցկացնեք բանի մեջ։ Անուն ի՞նչ է, ֆորմայի հետ։ Միշոկի մեջ ու ֆորմայի բան։ Արդեն 4 հատ արել եմ, տեսեք։ Լավ, խառնենք պետք է, երեխեք ջան։ Պատարագ շատ հեշտ է լինում։ Լավ, խառնվում է։ Եթե չեք ուզում միքսեր միացնեք էլ, են գլուխ ցավացնեք, ես շատ ժամանակ այդ միքսերի ձայնից ներվայնանում եմ, դրա համար չեմ էլ միացնում։ Չգիտեմ, երևի աղջիկները ինձ կհասկանան։ Երբեմն իսկապես ազդում է վրես։ Երբեմն ազդում է սենց պատարագ խաղող անելը։ Սա տրամադրությունից է էլի գալիս, չգիտեմ։ Հինգերորդն էլ անենք, երեխեք ջան, արդեն հավկիթների չափից է կախված, ալյուրից է կախված, ամեն ինչ երեխեք ջան, դու քանի հատ պետք է հավկիթ արվի, էլի, այնպես որ նայում եք կոնսիստենցիան պալիգոմը, դա կտա ոնց պետք է լինի։ Ոչ շատ ջրիկ պետք է լինի, ոչ շատ պինդ պետք է լինի։ Պետք է ֆորմա պահի, ջան։ Ինքը պատրաստում է լավ։ Հա, ապրես աշխարհ, դե գնամ։ Հիմա նայեք, հոգնեցի արդեն, հեսա կհանեմ միքսերով, միքսերով կանեմ։ Вот женщина странная, да. Я, однако, женщина странная. Я это знаю. Всё. Անում եք այն բոդիկների բանով կարող անեք։ Շատ լավ է լինում։ Եթե մեզ խոտոմես ու խոտ։ Սիրեկի հալածնել։ Չէ, սրանով էլ կանեմ։ Լավ, եկեք մի հատով անեմ։ Երեխեք ջան։ Ուղեղս գնալ գալու վրա հիմա։ Ալի, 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 ալի։ Ես շատ եմ սիրում մամային։ Ոնց որ պնդոտ ա եղել։ Հələ մի հատ ձուկ արժի անել։ Դե չուս, ես մի հատ էլ եմ ձու անում, փչացնեմ։ Դե անեմ։ Մի հատ էլ անեմ։ Վեց հատ եղավ, տեսա՞ք։ Վեց հատ ձու։ Հեսա կտենա։ Երեխեք ջան, բան չունեմ նորմալ, թուղթ չունեմ։ Ավելի ճիշտ առել էի սրանք, որպես լավ, էն էլ պարզվեց, որ պետք չի թեմից բան առնել, որտեղ այսինքն պապում են ու գալիս են ինչ-որ չխոցվայ միշտ ու կտրեմ, որ հիմա թրջում են գութալները։ Հալածել ենք ժրեյկի տարբեր համերի, մեջ ավելացել ենք սառը ժրեյկեք։ Թրջեցի երկու գութալը։ Հալածել եմ ժրեյկին, մեջ սառը ժրեյկ եմ ավելացել, խառնում եմ։ Վերցնում ենք։ Ուզած չափսով ձեր, հասկացա՞ք։ Նայեք, ոնց եք դուք ուզում։ Իրարից հեռու ենք դնում, որովհետև գիտեք, էկլերները մեծանում են, որ իրար չկպնեն։ Վայ, չեք տենա։ Смешно. Հետո թրջում եք ձեռքը, ձեր որ բան չլինի, էլի, ուզեք ցույց տամ։ Всё, նայեք, ուրեմն գազդիս մի նայեք, որտեվ էստեղ օֆ, էստեղ օֆ։ Всё, պատրաստ է եղել։ Այ։ Այ, ավնայս։ Ավնայս։ Ֆու։ Всё, լցնում ենք այդ լեռնանը, երեխեք ջան, կարեք շպրիցով լցնեք, բայց ես սենց ծակում եմ ռանդոմ տեղից, ես սենց դատարկ մեջը ու կրեմը լցնում ենք, առատ չեք խնայում կրեմը, որպեսզի խնակ լինի։ Այսպես։ Վերջ։ Էս էլ ձեզ էկլեր։ Սա մեջ ոչ եսի ինչ կա, ոչ եսի ինչ բարդ բան։ Այն մեկը մի քիչ ավելի երկար կթողնեմ, որ կարմրի լրիվ։ Ինքը չոր խորխորթան պետք է լինի, երեխեք ջան, չպիտի թսկի։ Տենց մերանց ամենասիրածն է էկլերը, շատ են սիրում։ Սենց միանգամից սոխ ուտում են։ Մեջը պետք է լրիվ դատարկ լինի, երեխեք ջան, որ համով լինի։ Ծանր չպետք է լինի, էլի։ Ծանր է լինում, այդ ժամանակ թսկում է, տեսեք, դա դատարկ պետք է մեջը լինի։ Դրսի էկլերային նման չի բացարձակ։ Բացարձակ։ Համով կրեմով, մի խոսքով այդպես էլի։ Այսքան բան, աղջիկներս, զակատս պրծա, տղեկն էլ նստած են դրսում, դեռ իրանք իրանց համար խոսում են, տանեմ էս էլ կուտեն ու ես կպնեմ իմ գործերին, գնամ քնեմ, այսօր էլ բան չեմ հավաքի, մեջ էլ էկլեր կա ճիշտը, սա դրանք էլ վերջում խանեմ ու սա։ Ապրեք, որ նայեցիք մինչև վերջ։ Տեսնեմ, վաղը եթե ուժ ունենամ, էլի կնկարեմ, աղջիկներ ջան։ Որ ֆորմայով անեք, չէ՞, երեխեք, կստացի։ Ես բարձր տունն ավելի։ Ես ալարմ եմ, ֆորմա չեմ օգտագործում։ Աբա, տաք է վերջը։ Սենց տակ-տակ լցնում եք, իրանք ավելի են փափկում։ Մարդ կա փափուկ է սիրում, բայց դες փափուկ չի սիրում, դες խրթխրթան է սիրում։ Համար այն մեկը ավելի երկար եմ եփելու, որ խրթխրթան լինի։ Վերջում ինչ ենք անում, վրան անում ենք ապայման քաղցր պուդրա, պատարի փոշի, որպեսզի վերջնական անմահական համը ստանա, հիմա գտնենք մենակ։ Գտա, փոքր ցանիչս կորցրել եմ, հիմա մեծ ցանիչով անեմ, այստեղ պուդրա լավացել եմ, վերջ։ Այսպես։ Բարի գիշեր։